Ինչի վրա է այսպես հիմնված եղել այդ հայտարարությունը, որ դուք իշխանության եք լինելու 40 տարով շնորհակալություն։ Երևի թե հարցի մեջ պետք է ասեք, և եթե այո, ապա ինչ հիմքով։ Բայց հարցի պատասխանն է ոչ, չեն համապատասխանում։ Ոչ, ոչ, ես ասեմ ավելին նման պնդում անել որևէ մեկը չի կարող, նույնիսկ բռնապետական իշխանությունները նման պնդում անել չեն կարող, մենք ունեինք իշխանություն, որի ներկայացուցիչները նման պնդումներ էին անում, տեսանք ինչ եղավ, ասում եմ նույնիսկ այս արագ զարգացող աշխարհում, նույնիսկ բռնապետական իշխանությունները չեն կարող նման պնդում անել, այլուր մնաց թե ժողովրդավարական ճանապարհով ընտրված իշխանությունները, այնպես որ Այս պահի դրությամբ մենք ընտրություն ենք ստացել ենք 5 տարվա մանդատ, կեսը անցավ, մնաց 4.5-ը, 4.5-ից հետո կերևը արդեն